աշխարի ամենահայտնի ֆուտբոլային ակումբներից մեկի Միլանի մանկապատանեկան ճամբարը գալիս է Հայաստան։ Ճամբարը տեղի ունենալու երկու հերթապահով՝ մայիսի 28-ից հունիսի 7-ը։ Ճամբարը իր դռները կբացի Հայաստանի մարզերից 160 պատանիների առջև։ Պատանիներ, ովքեր սիրում են ֆուտբոլը, երազում են, որ մի օր իրենք էլ են հայտնվելու համաշխարհային ֆուտբոլային դաշտերում։ Պետք է պատկերացնել մեր երիտասարդների պատանիների հիացմունքը և ոգևորությունը, երբ իրենք կհանդիպեն Միլանի ամենահայտնի մարզիչներին։ Ճամբարի կազմակերպումը մեզ համար խորհրդանշական է, որովհետև սա այն սպորտն է, որը համախմբում է մարդկանց։ Մենք միավորել ենք այս ճամբարի կազմակերպման համար Հայաստանի առաջատար բրենդներին, ընկերություններին։ Մենք վստահ ենք, որ ամենագեղեցիկ գոլերը խփում են թիմային խաղի շնորհիվ։ Ցանկանում ենք, որ Հայաստանում առաջին անգամ իրականացվող այս ճամբարը դառնա շրջանների երեխաների համար մեծ խաղի ուղեգիր։ Միանալով այս նախաձեռնությանը, մենք ստեղծում ենք հիմք վաղվա մեծ և թիմային հաղթանակների համար։ Ամեն անգամ, երբ դիտում եմ մեր Սյունիք ֆուտբոլային ակումբի պատանների խաղը, ես հպարտանում եմ, ես հասկանում եմ, որ դա է մեր իրական հարստությունը։ Այդ սերնդի ձեռքում է մեր հաջողությունների խորհրդանշող գնդակը։ Այդ գնդակով են խփելով բոլոր այն գոլերը, որոնք վերելու են մեր հաջողությանը, մեր և նրանց սերնդի համար։ Այսօր համախմբելով երեխաների շուրջ, մենք նրանց օգնում ենք մտածել կաղապարներից ու սահմաններից դուրս, երազել մեծ հաղթանակների մասին, հավատալ իրենց ուժերին ու երազանքներին։ Մենք միասին օգնելու ենք մեր պատաններին վաղը խփել ամենակարևոր գոլը,